Հաջորդը Ռուբեն Ռուբինը։ Հարգելի հայրենակիցներ, քննարկվում է կառավարության 2023 թվականի կատարողական զեկույցը, որը պետք է հիմնված լիներ կառավարության 2021-26 թվականի ծրագրի վրա, բայց ինչպես արձանագրեցինք, այն որևէ առնչություն չունի այս ծրագրի նպատակային կամ նպատակադրված արդյունքների հետ։ Բայց այստեղից եւ ոչ միայն այստեղից խոսվեց մի քանի երևույթների մասին եւ տրվեցին մի քանի գնահատականներ, որոնց կուզենայի անդրադառնալ իմ ելույթում։ Առաջինը վերաբերում է հետեւյալին, երբ արդեն որերորդ անգամ նշվում է, որ Արցախը Ադրբեջանի կազմում թողնելու մասին որոշումը դեռևս 1996 թվականին է կայացվել եւ վկայակոչվում է Լիսաբոնի գագաթաժողով եւ այլը։ Սա ասում է մի ուժ եւ մի ուժի ղեկավար, ով հպարտորեն բացաձայնում է 2018 թվականի դեկտեմբերի 9-ից սկսած, որ ստացել է վստահության քվե եւ այդ վստահության քվեն հիմնված էր խոստումների վրա, ծրագրերի վրա, մի քանի մեջբերում ուղակի։ Հզոր պետություն, հոգատար հանրություն, երջանիկ անհատ, խոստացող, անվտանգություն եւ բարեկեցություն բերող, ազատ եւ զարգացած Արցախ երաշխավորող ուժի նախընտրական ծրագիրն էր։ Արցախը հայ ժողովրդի արժանապատվության միջնաբերդն է։ Հայաստանի համար Արցախը պարզապես հողատարածք չէ, Արցախը ժողովուրդ է, սեփական ճակատագրին տեր կանգնած ժողովուրդ իր միակ ու անզիջելի հայրենիքով, այդ հայրենիքի անվտանգության եւ ինքնորոշման իրավունքի երաշխավորը Հայաստանի Հանրապետությունն է։ Առհակես ապահովեց Հայաստանի Հանրապետությունը Արցախի անվտանգությունը։ Սա մեկ դրվակ, իդեպ ասեմ, 21 թվականի նախընտրական խոստումներում կա այս ամենը, կառավարության ծրագրում կա այս ամենը, իդեպ արդեն խոսեցին իմ գործընկերները անջատում հանուն փրկության սկզբունքի մասին, բա եթե Լիսաբոնում էր որոշվել, ես ինչ էի հայտարարում։ Այսինքն հիմա դուք որտեղ եք անկեղծ, ոչ ընդեղ եք անկեղծ եղել, ոչ այսօր, երբ որ այդպիսի գնահատական եք տալիս, վերջում կասեմ որտեղ եք անկեղծ։ Երկրորդը, Արցախի բտարանդի կառավարությունը սպառնալիք է Հայաստանի անվտանգության համար։ Սա ասում է մի կառավարություն, որը գործող ծրագրի մեջ ամրագրել է հետևյալը. Արցախի հետ պատերազմյան վերականգնումը, տնտեսական կյանքի աշխուժացումը, տեղահանված բնակության սոցիալական խնդիրների լուծումը, մշակութային ու կրոնական ժառանգության պահպանումը լինելու է կառավարության ուշադրության կենտրոնում։ Ջանք չի խնայվելու Արցախում արժանապատիվ եւ բարեկեցիկ կյանքի պայմաններ ստեղծելու համար։ Այս նպատակներին ուշադրություն կառավարությունը հասնելու է Արցախի իշխանությունների հետ համագործակցության խորացման, ինչպես նաև Արցախի հետ գործակցության նոր ձևաչափերի ստեղծման միջոցով։ Սա ասում է մի կառավարություն, որի ղեկավարը այստեղից, եւ ոչ միայն ղեկավարը, շատ նաև իշխանության ներկայացուներ, հայրենազրկված Արցախի ժողովրդի օրինական ընտրված ներկայացուցիչների գործունեությունը Հայաստանում համարում են սպառնալիք Հայաստանի անվտանգությանը։ Որտեղ էիք անկեղծ, այնտեղ թե այստեղ, ոչ այնտեղ, ոչ այստեղ, վերջում կասեմ թե որտեղ։ Հաջորդը, փառահեղ միտք իրական եւ պատմական Հայաստանի հակադրումների մասին։ Սա ասում է մի կառավարություն, որի ղեկավարը, որ նաև ղեկավար էր 2020 թվականին եւ ծանոթ պատկեր է սա, ուղերձ է հղում։ Այդ ուղերձից կարճ մեջբերում մեր ազգային անվտանգության հարցը քննելիս, կարծում եմ, նախ պետք է քննենք մեր ազգային ինքնության հարցը, որովհետև ազգային անվտանգությունն ազգային ինքնության պահպանման
ֆիզիկական եւ բովանդակային սպառնալիքներից նրա պաշտպանության մասին է։ Ազգային ինքնության ամենառանցքային բաղադրիչը կապն է արմատների հետ եւ ազգի պատմության ընթացքում ձևավորված ժառանգության արժեքների նկատմամբ սեփականատիրական զգացումը, ինչը պիտի ուժեղացնի յուրաքանչյուր անհատի հավատն ու վստահությունը սեփական ուժերի նկատմամբ, այսպիսով նաև ազգի ժողովրդի հավատն ու վստահությունը սեփական ուժերի նկատմամբ։ Մենք սերել ենք հայկական լեռնաշխարհում, հայկ նահապետից եւ մեր անունն է հայ, մենք հետնորդներն ենք Վանի թագավորության, Երևանդունիների, Արտաշեսյանների, Արշակունիների, Բագրատունիների հարստության, Կիլիկյան թագավորության, Հայաստանի առաջին հանրապետության։ Սա ասում է մի կառավարության ղեկավար, որ այս ամբյոնից հակադրում է իրական Հայաստանը պատմական Հայաստանի հետ։ Որտեղ եք անկեղծ, ոչ այնտեղ, ոչ այստեղ։ Մի կարևոր հարց Հայաստանի տարածքային անձեռնմխելիության մասին։ Հայաստանի տարածքը այն տարածքն է, որտեղ առաջին գործում են Հայաստանի Հանրապետության օրենքները, ինքնիշխան իրավազոր տարածքները։ Դա նշանակում է, որ բոլոր այն տարածքները, որի մասին խոսում եք այստեղից եւ խոսում եք իբր հանձնելու պատրաստակամության մասին, դրանք Հայաստանի Հանրապետության տարածքներ են։ Հայաստանի Հանրապետության տարածքներ են նաեւ բոլոր նրանք, որոնք իրավունքի ուժով պատկանում են Հայաստանին, Արցվաշեն կամ բոլոր այն տարածքները, որոնք որ բռնազավթված, օկուպացված են Ադրբեջանի կողմից։ Այս տարածքների վերաբերյալ ցանկացած որոշում, որը մի միլիմետր անգամ ենթադրում է փոխանցում հակառակորդին, պահանջում է հանրաքվե։ Եվ այդ հանրաքվե հիմքը սահմանադրությունն է։ Մի վարկյան։ Պարոն Ալեքսյանյան, լավ էլի, չի կարելի տեղից այդքան բղավել, էլ չեմ ասում, որ ակնհայտ է, որ թիվ չեն կարողանալու ասել։ Չի կարելի։ Ամեն ինչի ակնհայտությունը գուցե թե մանիպուլյատորները չեն կարող ներկայացնել, բայց ես վկայակոչում եմ հիմքը։ Հիմքերը Հայաստանի Հանրապետության անկախության հանրաքվեն են։ Հիմքերը այն միջազգային պարտավորություններն են, որոնք վկայակոչում եք նաև դուք ԱՊՀ ստեղծման հիմնադիր փաստաթղթերից ինչև Ադրբեջանի պաշտոնապես անդամակցումը 1993 թվականի սեպտեմբերի 24-ին։ Հիմքը Հայաստանի Հանրապետության սահմանադրությունն է։ Իդեպ ասեմ, Ադրբեջանի սահմանադրությունը նայեք, իրենք էլ են տեղ ունեն ձևակերպումներ, որ պահանջվում է նաև իրենց կողմից հանրաքվե։ Առանց երկկողմանի որևէ բանակցության ավարտին չի կարելի, անթույլատրելի է, թշնամություն է խոսալ Հայաստանի որևէ տարածք հակառակորդին հանձնելու մասին։ Եվ վերջում, որտեղ է անկեղծությունը։ Ոչ այնտեղ, ոչ այստեղ։ Անկեղծությունը մեկ բանում է։ Անկեղծությունը, պարոն Փաշինյան, ձեր կողմից ձեր իշխանությունը, ձեր պաշտոնը պահելու եւ ձեր խմբի հարստությունը պահպանելու ձգտումն է։ Սա անկեղծությունն է, որ դուք ժամանակի ցանկացած պահին փորձում եք ներկայացնել հայ ժողովրդին իրավիճակից բխող գործողություններ։ Հարստություն, երբ որ ես ասում եմ, դուք միք մտածեք միլիարդատերեր եք։ Չէ, մի րոպե, լռություն։ Ես նկատի ունեմ, որ ձեր բարեկեցությունը այնքան եք բարձրացրել։ Մի հատ տեղդ նստի, լսի ինչ եմ ասում։ Այնքան եք ձեր բարեկեցությունը բարձրացրել, որ հիմա վախենում եք անգամ։ Մի րոպե, պարոն Մինասյան, պարոն Օհանյան, մի րոպե, նախ, նույնիսկ եթե ինչ-որ մեկը տեղից խոսում է, դա որևիցե մեկին իրավունք չի տալիս իրեն նույն ձևով պատասխանել, որովհետև ձեր մոտ տեղից այնքան են խոսում։ Մի վարկյան, ձեր մոտ այնքան են տեղից խոսում, որ նիստը կարող է ուղղակի չկայանան, եթե նման վերաբերմունք լինի։ Ես ոչ հասկանում եմ։ Մենք հասկացանք, որ պարոն Մինասյանը նկատի ուներ մեր հոգևոր հարստությունը, ինքը իրան շփկեց։ Շնորհակալ եմ։ Ձեր կարտաշ շարունակեք։ Հա, բայց ժամանակը վերակառուցեք։ Ես չեմ ընդհատի ձեզ, շարունակեք, ու ես կարծում եմ չարժի մենք ընդմիջում։ Հա, ես շարունակենք։ Բարոյական, ես նաև նկատի ունեի, այո, նաև այն գրքերը, որ կարտացել եք ՆԺԴ, կարտացել եք մեր
Amen gnov pahpanel zer pokr ishkhanutune. Pokir pokrik ishkhanutune. Arants hashvi arnelu yev arants zgalu patasxanatvutyun. Mijder patasxanatu uzhe kelner estegits nerogutyun khntrer, hrajarakan ktar, kzevavorver nor karavarutyun, nor tsragrov, nor martaravernayin hampatasxan. Du ketkan kamkel chunek zer mech.